Հայաստանում դեղագործական բնագավառում աշխատող կազմակերպությունների մեծ մասը դեղանյութ ներկրում են արտերկրից։ Արտասահմանյան շուկայից կախվածությունը նվազեցնելու նպատակով Հայաստանի զարգացման հիմնադրամի աջակցությամբ շվեյցարական Ազատ ընկերությունը Երևանում բացեց դեղահումքի մշակման և սինթեզի լաբորատորիա։ Ազատը, որպես զարգացնող կոմպանիա, գիտական կոմպանիա, մեր առաջնահերթությունը ստանալ նախ նյութը, թե որտեղ դա կկոմերցիալիզացվի, հա, որտեղ դա կտեղադրվի, որ մեծ քանակություններով արտադրի, դա տեխնիկայի հարց է, բայց մենք պլանավորում ենք դա անել Հայաստանում։ Ընկերությունը ներկայացնում է Հայաստանում հումքի արտադրության 3 փուլ։ Ծրագրի ներդրման առաջին քայլը համատեղ հետազոտական լաբորատորիայի ստեղծումն էր, որի նպատակն է ուսումնասիրել դեղանյութերի ստեղծման ճանապարհը և պայմանները։ Երկրորդը արտադրական պայմանների ստեղծումն էր, իսկ երրորդ քայլը արտադրություն իրականացնելը։ Հայաստանը, հայտնի լինելով իր գիտահետազոտական լուրջ պոտենցիալով, արդեն հարթակ կունենա, որպիսի իր գիտելիքը և փորձը ներդնի գիտելիքային տնտեսության զարգացմանը։ Սա լավագույն հարթակներից մեկն է, որտեղ կարող են այդ գիտական ներուժը հավաքել միտեղ և կոնկրետ շուկա գրավել։ Գիտահետազոտական կենտրոնն ունի 5 լաբորատորիա, որոնք զինված են գերմանական համապատասխան լաբորատոր սարքավորումներով։ Բուն դեղանյութը, որ ստացվել է, գտնվում է այս խառնուրդի մեջ, նրա վրա այս անհրաժեշտ է հեռացնել լուծիչները թորմանի միջոցով, ու համապատասխան սարքավորման օգնությամբ, պտտական շարժման օգնությամբ, բարակ շերտ է ստեղծվում պատի վրա և վակուումի օգնությամբ լուծիչները հեռանում են, հավաքվում են այստեղ։ Արդյունքում մենք այս կոլբայի մեջ ներքևի մասում ունենում ենք արդեն մաքուր վիճակում գտնվող դեղանյութ։ Առաջիկայում նախատեսվում է լաբորատորիաների թիվը հասցնել մինչև 15-ի։ Լաբորատորիայի բացումը հնարավորություն ստեղծեց նոր աշխատատեղերի ստեղծման համար, որտեղ ներկայումս աշխատում են 23 քիմիկոս հետազոտողներ։ Հետագայում նախատեսվում է նրանց թիվը հասցնել 70-ի։ Անշուշտ մեկ մասը բիզնես է, կարևոր է, որ ամ բիզնես անենք, բայց երկրորդը մեր հայերը հոս մնան, Հայաստան մնան, որ չի փախին ամենգոմ, որը մենք զարգացած ժողովուրդ ունենք, գրթված են, լավ են, ամեն ինչ ունին, և բայց անկորզություն շատ կա, եթե ընկերություններ հոս չլա, իրենց հոս չբայենք, նե պիտի փախին Եվրոպա, Ամերիկա պիտի արտան, սո աննպատակնալ ունենք։ Ազատ ընկերությունը 2014-ին ստորագրել է փոխըմբռման հուշագիր, որի նպատակն է Հայաստանում նպաստել դեղագործական ոլորտի զարգացմանը, ընդլայնել դեղագործական ոլորտում նորարարությունների կիրառումը, աջակցել դեղագործական ոլորտի մասնագետների վերապատրաստմանը և հիմնել պիլոտային արտադրություն։ Բացվում է մի լաբորատորիա, որը մեծացնում է Հայաստանի Հանրապետության դեղարտադրության շանսերը։ Այդ տեսակետից մենք շահավոր ենք լինելու։ Ընկերության կողմից կատարվող ներդրումների ծավալը առաջիկա 5 տարիների ընթացքում կկազմի շուրջ 10 միլիոն եվրո։ Ծրագրի իրականացումը հզոր խթան կհանդիսանա Հայաստանում դեղահումքի արտադրության նոր ավանդույթի հիմնման գործում։